Այս պարակային ուզեցինք գտնել մի կարույց, որ կարելի է վերականգնել և կարելի է պաստել, որ բարտաթիր չէ հինը կանթել և անպայման նորը ստեղծել։ Կարելի է հինը նորի վերածել և համապատասխանել մեր պայմաններուն և մեր պահանջներուն և ամենակարևորը հինի պարկը վերադարձնել և այդ շարունակությունը կապը պահել հինին և անցյալեն մինչև այսօր։ Այս շենքի վերակառուցման նախագծի հեղինակն է Բերնար Հուրին, լիբանանցի հանրահայտ ճարտարապետ։ Ինքը աշխատել է մի հատ հին շենքի վրա, հին սելով վնասված, պատերազմից վնասված շենքի վրա Բեյրութի մեջ։ Եվ այդ պրոյեկտի մեջ տեսել ենք մենք ինչպես ինքը շատ նուրբ ձևով մոտեցեր այդ շենքին, փոխանակ վնասվածքները և պատերազմի հետքերը փակելու և վերանորոգելու ամբողջ շենքը, ինքը շատ գեղեցիկ ձևով ներկայացուց և վերաշինեց այդ տարածքը, բայց առանց թաքցնելու այդ վերքերը։ Ինքը հարկում է իր ճարտարապետությունը, հին ճարտարապետությունը և ավելացնում է կտորներ, որոնք չեն մրցակցելու այդ թատրոնի հիմնական դեսքին հետ։ Նաև հետաքրքիր էր, որ զուգատիպություն էր, թե ոչ ինքը այգու մեջ է և այդ այգին էլ մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի, թե կենտրոնական է, թե այգի է, ինչպես այստեղ Թումոն Երևանի այգի նաև այգու գիծ է և այգին մեծ դեր կխաղա մեր բոլոր աշխատանքներում մեջ, որովհետև մենք ուզում ենք հավասարակշռությունը ստեղծել թվային տեխնոլոգիաներու և մարդկային բնության և ազատ տարածքներու մեջ։ Ընդամենը երկու տարի է ինչ բացվել ենք, սկսեցինք 800 ուսանողով, հիմա ունենք 2000 ակտիվ ուսանող, կա մեծ թվով սպասողների ցանկ, որ անհամբեր սպասում են, որ դառնան թումոցի։ Ու շատ կարևոր է, որ հենց այս շենքում ենք լինելու, որովհետև հնարավորությունները կմեծանա։ Ունենալու ենք կինոթատրոն, ունենալու ենք ձայնագրման ստուդիա, որը որ ավելի բազմաֆունկցիոնալ կդարձնի տարածքը և ավելի շատ հնարավորություններ կտա, որպեսզի թումոյի կրթական ծրագիրը մաքսիմումին հասնի։